Բարև ձեզ, Սանրել լրագրության ակումբ է արժեքավոր զրույցի այսօրվա հյուրը ազգագրագետ Հրանուշ Խառատյանը և այսօրվա մեր զրույցի թեման է «Մարդ բարձր է հնչում, թե դատարկ զրնգոց է»։ Տիկին Խառատյան, շնորհակալություն նախ մեր հրավերին արձագանքելու համար։ Այս թեմային անդրադառնալու, այսպես կոպիտ հնչում ինֆորմացիոն առիթը իշխանությունների գնահատականներն էին գերիների հայ զինվորներին, որոնք գերեվարվել էին, շատ հակասական գնահատականներ հնչեցին, փառաբանվեցին այն զինվորները, որոնք ինքնասպան էին եղել, պայթեցրել էին իրենց և գերի չէին հանձնվել և խոստացան, սպառնացին կամ քննել բոլոր գերիների գործերը մեկ առ մեկ։ Ինչ եք կարծում, սա կարող ենք համարել պետության վերաբերմունքը մարդու, քաղաքացու հանդեպ, թե ոչ։ Ճիշտ ես, երբ որ դուք ինձ առաջարկեցիք, որ մենք խոսենք մարդն արժեքի, արժեքի և այլ խնդիրների շուրջ, ես ներսումս երկար ինքսին հարցեր էի տալիս և հանկարծ հասկացա, որ բազմաթիվ հարցեր ունեմ, որոնց պատասխանները միշտ չէ, որ ունեմ կամ պետք է փնտրեմ, նաև իմ ներսում պիտի փնտրեմ, բացի ինտելեկտուալ ռեսուրսները, միջնադար, այսօր, խորհրդային շրջան, երբ ինչա ձևավորվել, երբ որ սկզբունքն ամտել շրջանառության մեջ, որպես հասարակությունը կրթելու կամ հասարակության ինքնության մեջ այդ ներդնելու և այլն։ Հիմա այսօր դուք ինձ ավելի անակնկալի բերեցիք հարցը շատ հստակ ու շրջանակի մեջ դնելով։ Արդյոք պետությունը ինքը սրանով ազդում է մարդու վերաբերալ հանրային ընդհանուր կարծիքին դիրքորոշմանը կամ ինքը սրանով վերաբերմունք է ցուցաբերում մարդու նկատմամբ։ Տեսեք, հիմա եկեք միասին հիմա նայենք, հա, ընդհանրապես գերի հասկացության վերաբերել ամբողջ 20-րդ դարում եղել է շատ տարբեր հանրային կարծիք։ Ես, որ զբաղվում եմ խորհրդային քաղաքական բռնությունների թեմայով, տեսնում եմ, թե գերի բառը ինչքան հաճախ է հայրենիքի դավաճան և ընդհանրապես ամենա ցածրակարգ արարքի գնահատական և նաև պատժվում։ Գերիների մեծ մասը պատժվել են այսկամեն ձևով։ Ընդ որում, օրինակ, երբեմն գերի եղած ամբողջ ռազմակայաններ ուղղակի խորհրդային գիտությամբ դաշնակիցների տարածքներում և խորհրդային զինվորների հենց խորհրդային միջոցներով են ոչնչացրել, կազակական խմբեր և այլն։ Եվ սա հանրային դատապարտման չի գնացել։ հասկանալի է, որ ամեն մի գերու ընտանիքի համար դա մեծագույն ողբերգություն է եղել, բայց հանրային դատապարտում խորհրդային միությունում բացի պաշտոնական հանրայինից չէր կարող լինել, ինքնաբուխ հանրային չէր կարող լինել։ Եվ մյուս կողմից էլ ամբողջ մթնոլորտը գերիների հանդեպ այնպես բացասական շկացած էր, որ շատ քիչ միջավայրերում կարող էր այդպես գերիների ոչնչացումը դատապարտել լինել։ Ներողություն, ես ձեր խոսքից մտաբերեցի, որ կան պատմության մեջ ղեկավարներ, առաջնորդներ, որոնց կենսագրության մեջ հենց կա այդ գերության փաստը, դե Գոլի օրինակը, օրինակ եւ այո, դե Գոլի օրինակն ինքնին նույնպես շատ հետաքրքիր է։ Գիտեք, օրինակ Ֆրանսիայում պատերազմից հետո որքան որ հիմա չի հպարտանում Ֆրանսիան այդ ներքին ինքնապաշտպանության խմբի գոյությամբ, շատ երկար տարիներ ինքնապաշտպանության խմբի մարտիկների նկատմամբ շատ բացասական և նույնպես հետապնդող մի փուլ է եղել։ Ընդհանրապես 60-ական թվականները եվրոպական երիտասարդական շարժումների փիլիսոփայական միտքը կարծեք ավելի շատ Գերմանիայում ձևավորվեց, բայց արտաքին, այ հենց այս մարդու և սոցիումի հնարավորությունների և իրավունքների շուրջ, բայց դրսևորվեց երիտասարդական շարժումներով ավելի շատ Ֆրանսիայում։ Եվ գուցե դե Գոլը նույնպես այդտեղ որոշակի դեր ուներ, բայց դե Գոլը ինքը նույնպես, որպես ընդհատակյա շարժման ակտիվ մասնակից, ինքը նույնպես անցել է հանրային ճնշման ետպատերազմական շրջանում, պատկերացրեք, հաղթանակած Ֆրանսիայում,
ծանրային այդ շրջանը անցած մարդկանց ճակատագրերը մինչև չարժևորվեցին, հասարակության մեջ չմաքրվեցին։ Ես հիմա չեմ ուզում ձեր հարցը այսքան տեսականացնել և ավստրահել, եթե վերադառնանք մեր օրերին, ապա իհարկե ընդհանրապես գերիների խնդրի վերաբերյալ մեր հասարակության վերաբերմունքը շատ ցավոտ է, շատ սրտացավ է, բայց որքան ես հիշում եմ անկախ Հայաստանի իշխանության ամբողջ շրջանը, ընդհանրապես պաշտոնական ջանքերը և պաշտոնական գուրգուրանք վերադարձող գերիներից կամ նրանց կյանքի նկատմամբ որոշակի հետաքրքրություն միշտ խնդրահարույց է եղել։ Եվ կարծեք թե այս մեր վերջին հեղափոխությունը այդ հարցում էական ոչինչ չփոխեց։ Այմա գերին նույն զինվորն է, որին մենք ասպրածացնում ենք, գլխավոր հերոսն է մարտի դաշտում, նրա կյանքի կորուստը զոհաբերություն է ամենաբարձր մակարդակի և մենք խնկարկում ենք։ Գերին այդ նույն զինվորն է մեծ հաշվով, այսինքն ուզում ասել մարտի դաշտում կարող էին լինել կենդանի մնալ զինվորներ, որոնք ամենալավը չեն, լավագույնները չեն, բայց նրանք վերադառնում են և դառնում են մեր, և այնտեղ էին մեր հերոսները և վերադառնալուց հետո։ Եվ եթե գերի են մնում կամ գերի են հանձնվում, սրանք տարբեր ասկացողություններ են, շրջափակվում են, տարվում են բռնությամբ, հանկարծակի և այն ամենատարբեր։ Կարող են նաև վախեն այդ պարզ մարդկային կամ մարդահայր կյանքի համար, և վերջապես այո, ընդհանրապես գերի լինելու խնդիրը այս պատերազմի մեջ շատ հետաքրքիր է։ Մենք հիմա հետազոտում ենք վաղ փուլերը այս արցախյան պատերազմի, գիտեք 89-90-ական թվականները և ավելի ուշ, երբ որ արդեն Շահումյանի գյուղերի դեպորտացիան սկսեց, բռնի դեպորտացիան, ոչ ինքան 89 թվականների փոխանակությունը Հայաստանից ադրբեջանցիների և ադրբեջանից հայերի, որքան հենց 90-92 թվականների բռնի դեպորտացիան, այդ շրջաններում պատանդությունը, որ գերության նման, պատանդային պատերազմի շրջան էր, պատանդ էին տանում, որ ետ վաճառեն, կամ դրա դիմաց սկսվում էր, ես բազմաթիվ նյութեր ունեմ, որ օրինակ ադրբեջանցիների տարած 13 տղաներ ենթադրենք Ասկերանի շրջանի գյուղերից, 9 կանանց, դրանք կոնկրետ դեպքերի մասին եմ ասում, դիմաց պատանդ էին հայերը ճանում վերցնել ադրբեջանցիներից, որ փոխանակության նյութ ունենան, և այս պատանդային պատերազմ կոչվածը այս ռազմական գործողությունների ժամանակ նույնպես արտահայտվեցին գերիներ, ինչքան գերի վերցնես, այնքան փոխանակման նյութ կունենաս։ Եվ գերին, այո, դարձավ ապրանք, ցավոք սրտի, և երկու կողմերն էլ սկսեցին սա գործածել։ Այս պատերազմում ես չգիտեմ, օրինակ, ինչում ենք ադրբեջանցի գերի չունեին փոխանակության համար, ինչում ենք շուտ ենք, ես չգիտեմ, բանակցային գործընթացը ինչպեսին է եղել, բայց խոսքը գնում է հայ գերիների մասին, և խոսքը գնում է ռազմական իրավիճակում տարված գերիների մասին, այն, որ Խնածախից խոսում են իբրև բանդիտների վերցվածների, որքան մեզ հայտնի է հանրությանը, որքան հայտնի է տեղեկություններից, իսկապես նույն ռազմագերիներն են։ Եվ այո, ռազմագերու նման չի, նրանց նկատմամբ նաև կարծեք թե Հայաստանի պաշտոնական պետական վերաբերմունքը։ Տիկին Խառատյան, իսկ ինչ կասեք առհասարակ անկախ Հայաստանի պատմության, թե եթե ծավալվենք այդպես խնդիրը մարդի արժեք, եթե ոչ այդպես համամարդկային է և բոլոր ժամանակների, բայց եթե կոնկրետացնենք վերջին 30 տարիների ընթացքում, ձեր գնահատական ինչպիսին է եղել պետության վերաբերմունքը քաղաքացու հանդեպ, և արդյոք այն, որ ընտրությունները պարբերաբար կեղծվում էին, երբ քաղաքացու ձայնը ըստեղության կշիռչուներ այն հիմնավորմամբ, որ քաղաքացին չի կարող ճիշտ որոշում կայացնել և պետք է իշխանությունը նրա փոխարեն ճիշտ որոշում կայացնի, դա որքանով ազդեց հենց մեր ինքնագնահատականի վրա։ Դարձալ, եթե վերադառնամ ընտրության խնդրին, իմ սերունդը շատ դժվար է
գալիս ընտրություն բառին կալմանում։ Մեզ համար ընտրությունը դա նշանակումն էր։ Մենք գիտենք, որ ընտրությունը ֆորմալ բան է, պետք է գնանք թղթի վրա մի անուն, այդ անուն ուղղակի գծնկարկի մեջ ոմանք կհաշվեն, չգիտեմ իսկապես ինչքան մարդ կգնա։ Եվ անկախ Հայաստանի իմ կարծիքով առաջին ընտրությունը, որ եղել է, դա Հայաստանի անկախության մասին հանրաքվեն և առաջին նախագահական, եթե կուզեք նաև առաջին պարլամենտական այն ժամանակ, ինչպես էր, Գերագույն խորհրդի ընտրությունը, դրանք այո, առաջին զանգվածային մասնակցությունը ոչ թե նկարելն է եղել և զգալի չափով գիտակցված է եղել, չնայած այն ժամանակ էլ դրանք առաջացնում էին հակասական զգացումներ, օրինակ Հայաստանի անկախացման թերթիկը, որը ես հիմա շատ հստակ չեմ հիշում, բայց որան գրված է, ուզում ես արդյոք, որ Հայաստանը լինի ազատ անկախ և ժողովրդավարական երկիր։ Ենթադրենք, ես ուզում եմ, որ Հայաստանը լինի ազատ և անկախ, բայց ոչ ժողովրդավարական։ Ինչ անեմ, այսինքն այս երեքը, հասարակարգի ընտրությունը, անկախությունը, ազատությունը և այլն մի թերթիկի վրա է գնում։ Եվ ես միայն մի թերթիկի միջոցով դին վերաբերում կարտահայտում։ Չկա զգացողությունը, որ դուք մասնակցում եք այդ ազատ, անկախ, ժողովրդավարական Հայաստանի կերտմանը ձեր քվեարկությամբ։ Մենք ընտրում ենք մարդու, մենք ընտրում ենք լիդերի մինչև հիմա, որը և համապատասխան կերպով անհատ որպես, որտեղ մենք անհատ ենք ընտրել ենք Քոչարյան, Սարգսյան, Փաշինյան և այլն, և նաև հենց այդպես էլ աշխատում է։ Այսինքն 2018-ից հետո ընտրությունները դարձյալ նույն սխեմայով են ըստերության, մանավանդ հիմա երբ խոսում են նախկին նախագահները, նրանք ասում են, հատեսեք, մենք ըստերության հնարավորություն ունեցակ ազատ կամ արտահայտման և տեսեք, թե ինչ պատահեց։ Հիմա մյուս հարցը, թե այդ նախագահները, որոնք ասում են հիմա հնարավորություն կա ազատ կամ արտահայտման և իրեն ժամանակ ասում են, բայց ազատ կամ արտահայտում է, ինչ եք ուզում, այսինքն մենք անընդհատ գնում ենք այս կեղծիքի միջով, ազատ կամ արտահայտմամբ ինչ արդյունքի եկա, քի հետ էլ կա բազմաթիվ խնդրահարույց հարցեր, նախ իսկապես այն ինչին շատ հղումի անում ես գործող իշխանությունը, ինչ ժառանգություն է ստացել և ինչից պիտի ինքը ինչ դուրս բերի, այդ խնդիրը բարձրացնողները այս հարցին չեն ձևակերպում և ընդհանրապես ոչ մեկ այդտեղ մարդու կամքը ոչ են ժամանակ, հիմա կա մարդու կամքը, ես կարծում եմ, այո, բայց այդ մարդու կամքի համար ընտրությունը դրված է վատի ու վատագույնի միջև և ով ինչն է գնահատում վատ և վատագույն, հենց դրանով է արտահայտվում կամքի ընտրությունը, բայց եթե մենք ընտրությունը համարում ենք բանտերը, չգիտեմ, մեկուսարանները, բռնությունները, լույսերի հանգչելը, գլխներին խփելը, թղթերի տրծակների փոփոխությունները, որոնք շատ արագ դարձան անկախ Հայաստանի ընտրությունների մշակույթի մաս, կարծեք թե հիմա այդ ձևերը չկան։ Ուրիշ հարց իսկապես ձեր կամքով եղավ, հիմա սա լավ է, չէ, լավ չէ, բայց ինչ է ինչի հետ ենք համեմատում, ինչն էր լավը, որն էր լավը, որն էր մեր երեկվա լավը։ Լավ այն էր, որ պատերազմ չկար։ Ես հիմա չէի ուզենա այստեղ քննարկել պատերազմ չլինելու խնդիրը, չկար, որովհետև թե չկար, քանի դեռ սրանք պատերազմի անխուսափելիությունը կար, գիտեին բոլորներ, որ պատերազմը օրերի հարց է, ամիսների հարց է, գիտեին և ես հիմա չեմ ուզում քննարկել, առանձին սա խնդիր է, այդ պատերազմը ինչու եկավ և ինչպես եղավ, որ եղավ հենց հիմա։ Տիկին Խարատյան, քանի որ մեր զրույցի թեման մարդն է այսպես քաղաքացին, ինչ եք կարծում մեր փոխհարաբերություններում, երբ միմյանց փորձում ենք հասկանալ, քննադատում ենք, որ ահա մենք միմյանց չենք հարգում, միմյանց չենք գնահատում, հայերս միմյանց մասին խոսելիս, ինչ եք կարծում, այդտեղ որքան դեր ունի այն, որ մենք յուրաքանչյուրս գիտակցում ենք, որ քանի որ պետության համար մենք արժեք չունենք, այսինքն մենք միմյանց վերաբերվում ենք որպես անարժեք
այսպես ոչ մեծ արժեք ունեցող միավորների եւ գուցե նաեւ դրանով է պայմանավորված միջանձնային հարաբերությունների այս ցածր նշաձողը։ Լիլի ջան, ես կարաչարկեի մի քիչ ետ գնանք, որտեւ եթե սա օրինակ էլի էթնիկությամբ պայմանավորենք, հայերը այդպես են, չեն գնահատում, չեն ինչով պայմանավորված, թե ժամանակով պայմանավորված։ Ես ձեզ հետ սկզբունքորեն համաձայն եմ մի շատ կարևոր հարցում։ Ընդհանրապես իշխանությունների վերաբերմունքը ինքը հանրային վերաբերմունքի դրսևորումների ու ձևավորման վրա միշտ ամենաազդեցիկ գործոնն է լինում, միշտ։ Եվ կարծեմ ենք ձեզ հետ խոսել ենք այն մասին, որ իմ ոչ թե իմ, այլ ես այն փիլիսոփայական հայացքի կողմնակիցն եմ եւ վերլուծական հասարակական գիտական, որ իշխանության վարկը ձևավորում է հասարակության վարկը, ոչ թե հակառակը։ Ես չեմ կարծում, թե ինչպիսին հասարակությունն է, այդպիսին իշխանությունն է, այս ճիշտ հակառակ կողմին ինչպիսին իշխանությունն է, այդպիսին հասարակությունն է։ Լավ իշխանության դեպքում ավելի լավ հասարակություն ենք ունենում, բայց սա կրկնեմ առանձին թեմա է։ Վերադառնամ նրան, ես կրկին ասեմ, որ չեմ կարծում, որ մեր հասարակությունում մարդիկ միջանձային հարաբերություններում չեն արժևորում միմյանց։ Ես կառաջարկեմ ձեզ մի հատ հիշել, ինչքան կոլեկտիվներում եք աշխատել։ Լավագույն դեպքում դուք այնտեղ 1-2 մարդ կտեսնեք, որոնք իրենց եսը, էգոն, իրենց արժեքը պարտադրել են ուրիշներին, կամ եթե այդպեսի վարք են ուզեցել, կարողացել են պարտադրել։ Միշտ մարդկանց միջև ինչ-որ կոնսենսուս է ձևավորում փոխզիջումների տարբերակով, և հարգանք եւ եթե որևէ մեկը ինչ-որ ձևով արգահատում է, մյուսները փորձում են զսպել այդ մեխանիզմը։ Դա այս շատ կոնկրետ մարդկանց դեպքում, բայց այդ ընդհանուր են խոսում, օրինակ տաքսո վայորդի դեպքում, նա այսպես միջազգային ասում է, այս ազգը, այս ինչ ժողովուրդ է, մենք դրանք, այդ դրանք ընդհանուր գնահատականներն են, որտեւ մենք խոսեցինք միջ անձային հարաբերություններում, ես կարծում եմ սա բոլորովին տարբեր է։ Իսկ ընդհանուր գնահատականում ամբողջ վերջին 20 տարիներում ես բազմաթիվ անգամներ առիթ ունեցել եմ տարբեր էկրաններից ասել, երբ որ ինձ ասում, «Այս երկիրը երկիր կդառնա», ասում, «Մեր երկիրը»։ Եվ սա, այսինքն այս երկիր բառը որտեղից եկավ հրապարակ, ես հիմա սկզբն աղբյուրը չեմ կարող ասել, բայց այս երկիր չկա։ Եվ եթե մենք այս երկիր բառերով պիտի սկսենք տաքսուվարորդնել, պիտի զգալի չափով ինքը օտարված է, իսկ օտարված է երկրից, որովհետև իր կարիքներն են օտարված։ Այս մասին մենք ազգագրագետներս գրում ենք 98-97 թվից սկսած։ Եթե երկրում նորմերը բոլորի վրա չեն տարածվում, եւ եթե մարդը բազմաթիվ անգամներ, օրինակ, նույն Արցախյան պատերազմից վերադարձողների նկատմամբ վերաբերմունքը, կան հատուկ կառույցներ, գեներալների կողմից գլխավորվող, պատվավոր, շքանշաններ եւ այլն, եւ կա ահռելի մարդկանց թիվ, որոնք պատերազմից վերադառնալուց հետո հաշման դամ եւ այլն ամենաթշվառ գոյության եւ այն մատնուած եւ ինչ պաշտոնական մարմին մոտ գնում են, շատ հաճախ լսում մարդն ասում է, պնդում է, ես պատերազմի եմ մասնակցել, չմասնակցեիր պատերազմին։ Այսինքն այս պատասխանից հետո մարդու համար կարող է երկիրը դառնա այս երկիրը։ Եվ ես հաճախ լսել եմ, որ մարդկանց գնահատականները լսել եմ, որ այս հայրենիքը իրանց հայրենիքն է, այս հայրենիքը եւ իրենց բարերը միշտ շատ հստակ հասցեատեր ունեն այդ ասողների վերանում։ Տիկին Խարոյան, այնպեսի ծայրածաշրջանում ենք, որ դուք էլ ասացիք, որ պատերազմը ստերության անխուսափել է, և պատերազմերը անխուսափել են ժամանակի տարածության մեջ։ Նման երկրում, որտեղ թվում է, թե ամենամեծ ռեսուրսը մարդկային ռեսուրսն է, ինչու չձևավորվեց այդ պետության իշխանությունների վերաբերմունքը քաղաքացու հանդեպ, այդ հարգանքի վերաբերմունքը, որպեսզի այդ քաղաքացին ինքը իր կյանքով, իր աշխատանքով, իր ամեն բոլոր հնարավոր միջոցով ծառայի հարցը եւ բարձրագույն հարցը։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ ոչ մի իշխանություն այդ խնդիրը չի դրել իր առաջ, ոչ մի իշխանություն չի կարևորել ուղղակի մարդուն, հասարակության անդամին արժևորել ընդհանուր առմամբ, թ
թիմ հասկացողությունը եղել, իմ թիմը, քո թիմը եւ այլն, եւ այդ թիմը ինքը որոշակի արժեքը ունեցել։ Այդ թիմը ինքը մնացած հասարակության այլ անդամներից ինչ կապ ունի, նրանք արժեք չեն ունեցել, թիմն է արժեք ունեցել։ Իսկ ընդհանուր երկրի քաղաքացին, մարդը ինքը, ոչ էական, դա ինչպես մեզ հայտնի է, մի շատ ծանր անուն ունի, ընտրազանգված։ Այդ զանգվածի նկատմամբ պարբերաբար թիմային հետաքրքրությունների ակտիվացում է եղել և անմիջապես էլ մարում է եղել, և դա շատ արագ հասարակության կողմից ընկալվեց, որ ինքը ընտրազանգված է, և ընտրություններից հետո այլևս ոչ զանգված է, ոչ էլ անձ է, ոչ էլ կարևոր է։ Եվ նույնիսկ այս թվում էր, թե 18 թվական հեղափոխությունը հենց հիմնականում այդ արժեքների փոփոխությունը պետք է բերի։ Եվ նույնիսկ խոսքով և նույնիսկ իմ կարծիքով սկզբնական քայլերով փորձեր արվում այդ արժեքները բերել, բայց ես տեսնում եմ, բոլորս ենք տեսնում, դեռ 2019-ից արդեն նկատելի էր, որ դարձյալ թիմը հասարակությունից անջատ մի բան է և հասարակությունը ընտրազանգված է։ Ինչով եք պայմանավորում, որ հենց 2018-ին այդ թիմը այն ժամանակ այսպես հեղափոխական հայացքներով եւ այլն մտավ համակարգի մեջ եւ դարձավ համակարգի մի մասը, այսինքն անձն է ըստ էության, մարդիկ ստեղծում են համակարգը, հետո դառնում են այդ համակարգի գերին կամ զոհերը, ինչպես տեսնում ենք արդեն պաշտոնակություններից։ Շատ տարբեր կարծում եմ, շատ տարբեր ձեզ կատակով մի դեպք ասեմ, 2018-ին ես դեռ նոր եկած իշխանության մի բարձրաստի, անունը չասեմ, մի բարձրաստիճան պաշտոնյատորին շատ համակրանքով է վերաբերում, հավատում է, մի ընդհանուր ծրագրով դիմեցի, ինձ հետ կապ չունեցող երկրի համար, որի համար մի ծրագրի, որի համար ես 20 տարի պարբերաբար խնդիրը բարձրացնում եմ, դա տարածքային կառավարման զարգացման համաչափության խնդիրներին վերաբերվող էր, մի քանի նախարարությունների ոլորտների հետ անմիջապես առնչվող։ Եվ քանի որ երիտասարդ էին, քանի որ դեռ թարմ էին, ես ինձ թույլ տվեցի, և հա, և այդ մարդը շատ նույնպես ոգևորվեց, ուրախ էր, ասեց պետք է քննարկել, ասես կոլեգան, ես խնդրեցի, ասի արեք սա, քանի դեռ չեք հասցրել փչանալ։ Ես քանի որ ասում, քանի դեռ երիտասարդ էին և ես էլ տարիքով, ես ինձ թույլ տվեցի, այսպես մարդը ծիծաղ, ասեց ինչ պիտի անպայման փչանանք։ Ասեցի 2 տարի հետո, եթե առիթ կլինի, կվերադառնանք այս խոսակցանը։ Ես 2 տարի հետո բոլորովին ուրիշ մի առնչությամբ ուզեցի հանդիպել այդ մարդու հետ, չկարողացա հանդիպել, բայց կարծում եմ, որ եթե այս խոսակցությունը կլսի հիմա, կամ եթե երբևէ հիշել է, ինքը կհասկանա, թե ինչեր նշանակումից, հավատում եմ, որ նա չէր ուզում փչանալ, ես հավատում եմ, որ նա և շատերը նրա հետ եկածների բոլորովին այլ արժեհամակարգով էին մտել, բայց նրանք չկարողացան, կարծում եմ, հաղթահարել բեռը մեկ, ծանոթ չէին կառավարման, մեր երկրում դեռ չի կայացել հիմնական սկզբունքները կառավարման, բազմաթիվ պրոբլեմների մեջ պետք է արագ ընտրություն կատարել, շատ դժվարա խիստ առաջնահերթը, բոլոր առաջնահերթեն, խիստ առաջնահերթը մյուս առաջնահերթից տարբերեն։ Ջան, գայթակղությունները, անշուշտ դրանք հենց գալիս են սրանցից հետո, կարծում եմ մեծ մասամբ, եթե մարդը մի անգամ, երկու անգամ, երեք անգամ կամ մոլորվելով, կամ չկարողանալով, կամ հասկանալով, որ սա հիմա հաղթահարելի չի, ընտրություն է կատարում, ընտրություն կատարելիս երբեմն նաև, թե կոնկրետ իր թիմի կամ իր համար, կամ իր միջավայրի համար, կամ իր հայացքի համար, բոլոր տարբերակները կարող են լինել, որն է ավելի մատչելին և հնարավորը, այդպիսի մեկ երկու ընտրությունից հետո դա կարող է դառնալ նորմա։ Քաղաքացիներս ուշադրություն վերաբերմունք են ակնկալում իշխանությունից, պետությունից, այսպես պայմանական ասենք, իսկ հնարավոր է այդ հարգանքը վաստակել, այսպես ասած, ներքևից, այսինքն մենք ստիպենք իշխանություններին, պետությանը, համակարգին նկատել մեզ և գնահատել մեզ։ Չգիտեմ ես անկեղծ ասած, նաև այդպեսի փորձի տեղյակ չեմ, բայց եթե տեսականորեն համարենք, որ
կարող ենք, նախ պետք ինքներս հասկանանք ինչ ենք ուզում, եւ այդ ինչ ենք ուզումը պետք է հստակ ձևակերպվի, թե ինչպես ենք ուզում։ Ինչպես ենք, դա ուղղակի ցանկություն չի, որ ասենք մենք այսպես ենք ուզում, պետք է համապատասխանաբար այդ վարքի մեջ մտնես, պետք է բոյկոտես քո նկատմամբ վատ վերաբերմունքը, պետք է ինքդ պարտադրես քո, ես օրինակ հիմա ճանապարհային ոստիկանությունից ստուգանքներ եմ ստանում, շատ վրդովում եմ, որովհետև շատ անիմաստ ստուգանքներ են, ես ոչ մի վթարային իրավիճակի համար ստուգանք չեմ ստացել, ստացել եմ 20 սանտիմետր հոծ գծի կպած լինելու համար, օրինակ, եւ ուզում եմ բոյկոտել այդ ստուգանքները, բայց ներվերս ժամանակս խնայում եմ, որտեվ դա անսահման ժամանակը պահանջի, բայց այո, ես սա մանր, ամենամանր օրինակն եմ ասում, կյանքում մենք անընդհատ ենք բախվում այս երևույթի հետ եւ կամ բրբոքվում ենք, նյարդեր ենք ծախսում, կամ սուսուփուս հաշտվում ենք եւ գնում ենք, որովհետեւ ընդհանուր հանրային ինչպես անելը գուցե չի ձևավորված, բայց դա շատ ավելի բարդ է իհարկե։ Գուցե մեր այսպես մտավորական բառը շատ չաշերկված է, բայց այն մտավորականների գործողությունները կարող ենք այդ բոյկոտ դի ձևակերպման տակ, որ շքանշան են վերադարձնում, ինչպես ժամանակին Սիլվա Կապուտիկյանը, եւ մի քանիսը նույնպես եղան, հենց այս վերջին պատերազմի ժամանակ էլ եղավ։ Ոչ, ես կարծում եմ, դա հարցի լուծում չի, նախ շքանշան ստացողների մի հսկայական բանակ կա, որոնք տարբեր թելերով օգտագործում են հենց շքանշան բաժանողների հետ կապերը շքանշանները ստանալու։ Ժամանակին ինձ մի հատ երգիծական էպսի բան է գրել, թե շքանշանը ինչ, շքանշանի արժեքը ինքը շատ ընկնում է, եւ հասկանում եմ, որ ձեր բերածը մի կոնկրետ օրինակ է, բայց եթե այո, օրինակ համատարած էսպիսի մի քանի ակցիաներ լինեն, ինքը կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ, բայց երևույթի գործնական լուծումներին չի տանել, որտեղ խնդիրը բազմապրոֆիլ է, համատարած է, դա նույնիսկ այդպես շատ լավ ձևակերպելի չի իշխանության անտարբերությունը մարդու եւ հասարակության նկատմամբ, օրինակ այդ ձեր ասած գերիների խնդիրը, կարծում եմ, որ սա առիթ է եղել եւ դա արտահայտվել է խոսքի մեջ, որտեղ վերահսկվում է խոսքը սովորաբար, եւ այդ խոսքի մեջ պիտի դա չարտահայտվեր, բայց իրականության մեջ այդ խոսքը ցույց է տալիս ռեալ վերաբերմունքը, չէ՞, ուրեմն այդ խոսքի դեմ այսքան ըմբոստացում եղավ, բայց վերաբերմունքը պիտի շարունակվի մնալ, վերաբերմունքի դեմ չէ, եւ սա համատարած է լինելու, մենք չենք կարող կյանքի ամեն մի կոնկրետ դեպքի համար կոնկրետ վարք մշակել, մենք իմանանք ինչ ենք ուզում, որն է այդ արժեքը, մենք ուզում ենք, որ իշխանությունը մեզ արժևորի, ես այդպեսի բան չեմ ուզում, իմ ընկալմամբ, իմ ապրելով, իմ արժեհամակարգով ես ինքս եմ իշխանությունը, եւ այն իշխանության մարդիկ, որոնք այնտեղ ռեալիզացնում են իմ հանդեպ նորմերը, օրինական կամ ոչ օրինական նորմերը, ես նրանց հետ կոնֆլիկտ ունեմ, այսինքն ես չեմ ուզում, որ մենք անընդհատ գիտակցենք եւ ընդունենք եւ հասկանանք, որ մենք միշտ կախված ենք իրենցից, բայց մենք կախված ենք իրենցից, եւ այդ կախվածության սցենարը, կախվածության հարաբերությունը ինքը թելադրողը, բայց իշխանությունն է, ես չեմ, հիմա ես մի կողմից իշխանություն եմ, եւ ինձ զգում, գիտակցում, ես եմ երկրում այս երկրի տերը, ես եմ տերը իմ երկրի, կարծեմ նույնիսկ այսպես մի բան կար, բայց իմ փոխարեն իշխում են մարդիկ, որոնց գուցե ես ընտրել եմ եւ դեմ եմ հետո եղել կամ կողմ եմ եղել, բայց մարդիկ, որոնք չեն համապատասխանում մեր երկրում իշխանության իրացման իմ պատկերացումին, բայց եթե իմ պատկերացումը միայն իմն է, ես այդտեղ անզոր պետ է լինեմ, բայց եթե դա հասարակության մեծ մասինն է, եթե հասարակության մեծ մասն ուզում է, որ իր հանդեպ հարգանքով վերաբերվեն, եւ դու գիտեք, Լիլի ջան, կա մեծ խնդիր իրավական նորմի եւ արդարության միջեւ, իրավունքը դեռ արդարության խնդիրը չի, սա վաղուց արդեն աքսիոմատիկ հայտնի ճշմարտություն է, ես արդարություն եմ ուզում, թե իրավունքի պետություն, անձամբ ես օրինակ իրավունքի պետություն եմ ուզում,
Ես նույնիսկ արդարությունը պատրաստ եմ հանդուրժել անարդարությունը հանուն իրավունքի պետության, որտեղ արդարության ընդհանուր հանրային ընկալումները կարող են սուբյեկտիվ հարաբերություններով։ Եվ ուզում եք տուգանքները։ Հա, եմ ուզում եմ տուգանքները, որտեղ իրավական է։ Այ անարդար են այդ տուգանքները, բայց իրավական են։ Դուք շատ լավ օրինակը բերեցիք։ Բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ իրավական գուցե ոչ իրավական են, լիքը կեղծիքներ կան, բայց գուցե իրավական են թղթի վրա մեր երկրների, երկրի, մեր նման երկրների, մեր երկրի բազմաթիվ որոշումները, բայց արդար չեն։ Եվ ես կարծում եմ, որ իշխանությունը պետք է ընդհանուր արդարության մեջ այդ իրավունքը իրացնի, բայց սա փիլիսոփայություն է։ Իրական կյանքում իշխանություն կոնկրետ անձը դեմ է տալիս, ասում է, տես թղթում գրածը, որ սա է իմ լիազորությունը, նախ իրավունքը, և երկրորդ սա իմ պարտականությունը, իսկ այդ պարտականությունը կարող է լինել նվազագույնը։ Եվ ես նրանից կարող եմ միայն պարտականությամբ պահանջ ունենալ, բայց ստիպված եմ նրա ամբողջ իրավունքին ենթարկվել։ Հիմա մենք ունենք հանրային վարկ, ինչ ենք մենք ուզում։ Իրականության մեջ մենք միշտ ուզում ենք մեծ քանակությունը, այդ անկախ Հայաստանի բոլոր իշխանությունների օրերին դա ընտրություններին ա եղել։ Մենք ուզում ենք, որ իմ մարդը լինի այնտեղ, որը իմ խնդիրը կլուծի։ Մենք չենք ընտրում մարդուն, որը իրավական կամ իմ պատկերացմամբ իրավական պետությամբ տանի, մարդուն գնահատող պետության, ես ուզում եմ իմ մարդը լինի, որ իմ խնդիրները լուծի այնտեղ։ Կարծում եք հիմա էլ այդպես է։ Մեծ հաշվով այո, որովհետև հիմա արդեն այս նոր իշխանությունը ինքը տեղերում իր մարդիկն է ձևավորում, և այդ մարդն էլ ընդհանուր հանրային դաշտում իր կապերն ունի, որոնք ձևավորվում են, որ այդ կոնկրետ անհատի միջոցով, սանդղակով իրենց խնդիրները լուծել են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր վերջին, այսպես, հարց ու պատասխանի ժամանակ ասաց, որ այսպես ձևակերպենք, որ ինքը ստիպված է իր մարդկանց նշանակել տարբեր պաշտոնների, անգամ եթե նրանք չեն այդ համապատասխանում, քանի որ կանխատեսելի են, վստահելի են, և ում է պետք անվստահելի, անկանխատեսելի պաշտոնյան, որը վաղը կարող է տեսքով։ Ուրեմն, եթե պաշտոնյայի կանխատեսելիությունը ոչ թե իրավական է, այլ հարաբերությունների է, մենք արդեն չունենք, այս ամբողջը աբսուրդ է, քաղաքացի, ինչպես են կոչվում այս պաշտոնյաների աստիճանակարգում, մրցույթներ, չգիտեմ, քաղցարայության ամբողջ ինստիտուտ աբսուրդ է, ուրեմն այս ամբողջ բանը, տենդերների հայտարարություն, ինչպես եւ իրականում մարդիկ փորձունեցողները գիտեն, որ դրանք դատարկ չունեն, բայց այս հայտարարությամբ այո, սրանք բոլորը դատարկ են։ Ուրեմն մեր իշխանության բուրգը ձևավորելը նախ եւ առաջ իմ հայացքից է կախված, այս մարդը իրականում կարող է տիրապետել այս գործին, թե չի կարող, ոչ թե գոնե ինչ-որ այլ օբյեկտիվ նաեւ չափանիշներից։ Այսօր չափազանց բարդ փուլում ենք, ստերության պետականության լինել չլինելու խնդրի առաջ ենք կանգնած, և շատ… Հուսամ, որ ոչ, հուսամ, որ պետականության, այդ պետականության հարաբերությունների, պետության հարաբերությունների առաջ իսկապես, այսինքն սա շատ ճակատագրական փուլ է, թե առաջկա մեր երկիրը ով ում հետ ինչ հարաբերություններում կամրանա կամ կվերաձևավորվի։ Պետականության կորստի առաջ հուսանք որ չլինի, բայց ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության հիմքում, այսինքն գոյության հիմքում դարձել մարդիկ պետք է լինեն, իսկ արտագաղթի ծավալները չափազանց մեծ են, եւ յուրաքանչյուրս մեր շրջապատով կարող ենք արդեն դատել։ Ինչ եք կարծում, այն որ չունենք ընդհանուր ձևակերպված խնդիրներ, կարող է պատճառը նաև դա, որ շատ հեշտ մարդիկ թողնում գնում են, քանի որ չգիտեն, թե ինչու մնալ։ Թե եթե լիներ օրինակ, ասես, փիլիսոփայություն դրված յուրաքանչյուրից առաջ, որ գիտես ինչ, կյանքը ժամանակավոր է, կարող ես այլ երկրում կուշտ լինել կամ հանգիստ լինել, ապահով լինել, բայց ամեն դեպքում շատ հետաքրքիր գուցե առավելություն է, արկած է, չգիտեմ, կյանքը ապրել մի տեղ, որտեղ գուցե քեզ վտանգի ես ենթարկում, բայց քո վտանգի ենթարկելու գինը պետությունն է, պետականությունն է, այսինքն քո տեսակի շարունակությունն է տվյալ հողի, տվյալ տարածքի վրա։
տեսեք լիլիթ կա, կարծում եմ, եւ իրավական նորմերն էլ են այդպես ասում, կան կոլեկտիվ եւ դա մարտանհատի իրավունք։ Մարդու արժևորումը իրավունքի նորմերով գնալով ավելի ու ավելի շատանում է, հա, եւ մենք էլ ենք որպես ժողովրդավարական երկիր, մարդը բարձրագույն արժեք է։ Մյուս կողմից կան կոլեկտիվ իրավունքներ, որոնք նվազագույն են իրավական նորմերում, բոլորը կոլեկտիվ իրավունքներից վախենում են։ Մենք օրինակ նույնպես անդամ ենք մի շարք կոնվենցիաների, որտեղ թվում է, թե կոլեկտիվ իրավունքը, օրինակ ազգային փոքրամասնությունը, ազգային փոքրամասնության իրավունքները շատ են, շատ չեն, բայց շատ կոնվենցիաներ կան, կա ՄԱԿ-ի կոնվենցիա, կա Եվրոպայի խորհրդի կոնվենցիա, միշտ հակասություններ կան դրանց միջև, բայց մենք ստորագրել ենք եւ մեր երկրում նույնպես ազգային փոքրամասնությունների նկատմամբ իրավական նորմեր ունենք ձևավորած։ Հիմա ես հարց եմ ձեզ տալիս, ազգային փոքրամասնությունը ինչ է։ Դա միշտ մարդկանց խումբ է, բայց այդ իրավունքները անհատական են։ Այսինքն, ազգային փոքրամասնության ամեն անդամ ինքը պիտի անհատապես որոշի, ինքը ազգային ուզում է այդ ազգային փոքրամասնության արժեքները, թե չի ուզում։ Եվ այստեղ եւ տրամաբանություն կա, եւ կա նաեւ շատ մեծ հակասականություն։ Տրամաբանությունը նաեւ, որ այո, մարդուն տրված է իրավունք, հիմա հնարավորության մասին խոսելը որ ավելի, իրավունք է տրված ինքը ընտրել, ինքը ուզում է հայ լինի, ուրիշ երկրում ազգային փոքրամասնություն, Հայաստանում ասորի լինի, ռուս լինի, եզդի լինի եւ այլն, թե չի ուզում, տրված է այդ հնարավորությունը։ Խորհրդային տարիներին էլ էր տրված այդ հնարավորությունը, բայց նաև ինքը դրված էր որոշակի չափանիշների մեջ, անձնագրումը գրում են ազգությունը թայ, ծնջան վկայականումը գրում են եւ գրում են ծնողների ազգությունը, ինչա դու դա թվում է օբյեկտիվ մեծ չափանիշը, հիմա չի գրվում, հիմա հարցնում են ինձ, ես ինչ ազգ եմ։ Եվ մյուս կողմից Հայաստանում կա քաղաքացիություն, եւ բոլորը շատ հաճախ գրում են, հիմա մենք Հայաստանում, մենք ազգ ենք եւ մենք ազգը քաղաքացիություն է։ Եթե ազգը քաղաքացիություն է, հայ ազգը, դա Հայաստանում ապրող եզդին էլ է, ասորին էլ է, ռուսն էլ է, այսինքն իրավունքի հանրային ընկալման, սովորույթի, ավանդույթի, լեզվամտածողության միջև մեծ հակասություն կա։ Եվ մարդը, որ բառը գործածում է, ամեն անգամ այդ բառը որոշակի կոնտեքստում կարող է տարբեր իմաստ ունենալ։ Եվ դարձալ վերադառնանք կոլեկտիվ իրավունքին, ազգային փոքրամասնությունը ոչ մի կոլեկտիվ իրավունք չունի։ Իմ խորը համոզմամբ սա ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի, ես վերլուծել եմ դրանք, հատուկ ընտրությունն է կոլեկտիվ իրավունք թույլ չտալու։ Կոլեկտիվ իրավունքի խնդրով էր, որ օրինակ ամբողջ եվրոպական այդ շարժումները, բասկական, կատալոնական, որոնք փոքրամասնությունների եւ էթնիկական փոքրամասնության շարժումներ էին, դրանք պիտի ամեն մեկը անհատապես կարողա իր կրթության համար ջանք թափել, բայց պետությունը կոլեկտիվ այդ իրավունքը քեզ չի տալիս, պետությունը, չասեմ, իրավունքը, կոնվենցիան, պետությունը կարող է տալ, դա չի լինի օրենքի խախտում, բայց չտալն էլ օրենքի խախտում չի։ Հիմա այս դեպքով, ես կոնկրետ այս դեպքով կարող եմ ասել, մարդու իրավունք կոչվածը դա արժեքներից եւ հրաժարվելու եւ որոշ արժեքների մեջ մնալու իրավունք է, բայց այդ իրավունքը այնքան անորոշ ձևակերպված իրավունք է, որպիսի մենք հասկանանք այդ իրավունքի իրավացում, պիտի նայենք իրավական նորմը, պիտի նայենք հանրային դիսկուրսը, պիտի նենք սովորութային իրավունքը, ներընտանեկան հարաբերությունները, միջանձային հարաբերությունները, հանրային արժեքը դրա, իս բոլորի մեջ է երևում, թե մեր համար մեր պետականության կարևորությունը եւ մեր ընդհանուր հանրային հավաքական արժեհամակարգը ինչ չափով են միասնական։ Ձեր կարծիքով ինչ չափով են միասնական։ Կարծում եմ, որ տեսականորեն միասնական են, վարքային ոչ, եւ վարքային համար ոչ մի ջանք չի թափվում։ Հասարակ կրկին բան ասեմ, կարծեմ դուք գիտեք,
բայց ես շատ եմ խոսում, չի գիտեմ ձեզ հետ խոսել եմ թե չէ։ Ցույց տվեք մի զանգվածային մեծ բոլորիս համար էմոցիոնալ նույնականությամբ տոն, որին Հայաստանի հասարակության առնվազն ասենք մի 60%-ը նույն զգացմունքներով լինելը միայն տավուշ, այո, լավ նմուշը, միայն տավուշում և լորիում։ Մնացած Հայաստան տարածքը քաղաքի վարդավարը եւ այն վարդավարը շատ տարբեր է։ Ազգագրական է։ Հիմա իմ ասածը հետեւյալն է։ Անկախ Հայաստանը ունեցա պետականության տոն եւ անկախության տոն։ Այդ տոնները, որ թվում է թե կարևորագույն ձեր կողմից բարձրացված այսօրվա ամենակարևոր արժեքներն են։ Ցույց տվեք ինձ այդ տոնները, քանի մարդ գիտի դրանց։ Օրը, իրականացումը, ձևը մասնակցության, ինչ կապ ունեն իրենք այդ տոների հետ։ Տոնը հանրային զգացմունքների դրսևորման միջոցներից մեկն է, նույնիսկ ես կասեի կառավարման համար կարևոր մի ակտ։ Ես ներողություն եմ խնդրում, այդ դեպքում կարող ենք ասել, որ ապրիլի 24-ը այդ դեպքում իհարկե տոնի հակառակ բանակցությունը, տոնը դա անպայման չի զվարճանքը լինի, տոնը որոշակի երևույթի կարևոր արժեքի պարբերաբար անդրադարձ է, նայեք բարերանները տոնի, մենք ուղղակի տոն բառը սովորենք անպայման ուրախության զվարճանքի մեջ տեսնել։ Այսինքն կարող ենք ասել, որ դա մենք կրում ենք ազգով։ Այո, կարող ենք ասել, որ ապրիլի 24-ը ամենազանգվածայինն է, սփյուռքում է Հայաստանի բնակչության մեջ։ Այդ դեպքում ինչ ենք բոլորս մեզ մասնակից համարում դրա, երբ շատերը որևէ առաջացումից ուղղակի տուժածները չեն, բայց մենք էթնիկապես տուժածներն ենք, և ես կասեի նաև ինչու այդպես եղավ։ Խորհրդային տարիներին Թուրքիա խորհրդային հարաբերությունների բացառիկ ջերմության և որոշ պայմանավորվածությունների պայմաններում ցեղասպանության մասին խոսակցությունը Հայաստանում իսպառ արգելված էր, ինչպես ամբողջ խորհրդային միությունում։ 65 թվին առաջին անգամ այդ մասին բարձրաձայնվելու, նա երբ որ Թուրքիան արդեն ՆԱՏՕ-ի անդամ էր և երբ որ արդեն հարաբերությունները բոլորովին փոխված էին, երբ որ արդեն ամերիկյան այդ զենքերը Թուրքիայի տարածքից նայում էին խորհրդային միությանը, թույլ տրվեց հիշել ցեղասպանության իրողությունը։ Այդ 50-րդ տարելիցներ 15 թվականի, այդ 50 տարիների ընթացքում ցեղասպանության մասին կոնկրետ մարդիկ իրենք իրենց կյանքի հետ կատարվածի մասին խոսակցությունները իսպառ արգելված էին։ 36-37 թվականին բազմաթիվ մարդիկ ՉԿ-ի կողմից, այն ժամանակվա ՆԳԺԿ-ի, ներքին գործերի ժողովրդական կոմիսարիատի կողմից հատուկ հետապնդում էին այդ մասին խոսելու համար։ Բաքունցի կյանքը հին հռոմեական, ներողություն Բաքու, Թոթովենցի կյանքը հին հռոմեական ճանապարհի վրա գիրքը իր համար իրեն դատապարտելու ուղղակի գործիքներից մեկն էր։ Գրական թերթը, եթե նայեք 36 թվականի, ամենաշատ խոսակցությունը նա է, այս մարդը ազգայնական է, ինչ-որ ճանապարհ հող են ուզում, այս հողը, այստեղ մեր այս երկիրը, նրանք գնացել են եղբայրական Թուրքիա։ Ես ուզում եմ ասել այդ ռետորաբան, բայց այդ ամբողջ ռետորաբանությունը ծառայեց նրան, որ ցեղասպանության այդ հիշողությունը ներսում կուտակվեց, ինքը ոչ մի հանրային կարեկցանք չստացավ, ինքը չմարեց, ինքը անթեղվեց, և այդ անթեղվածը հանկարծ պորտկաց և դարձավ բոլորի համար չափազանց կարևոր, 50 տարվա լռությունը պորտկաց, բայց պորտկաց ցավի, այդ 65 թվին համարյան նույն կարծեք 15 թվի եղածի նախ առաջին հանրային արձագանքներ այս տարածքում, բայց երկրորդը կարևորը, որ սա կրկնեմ հոգեբանորեն շատ երկար թեմա է, բայց հանրային պորտկում եղավ և ինքը իր տեսքով կարծեք երեկա տեղի ունեցել, այդ չապրված, ապրված, բայց չգիտակցված, չխոսված ցավը միանգամից բացվեց։ Եվ այդ ամբողջ ընթացքում դա դարձավ հայության բոլոր
նա դարձել էր սփյուռքում արդեն սփյուռքի այնտեղ առավել եւս որ ձևավորվել էր հենց ցեղասպանության զոհերի հիմնականում բազայի վրա, բայց խորթային Հայաստանը դարձավ արգելված ցավի պորտկում եւ դարձավ բոլորի համար հավասար, դա հայության հանդեպ էր, անձի հանդեպ չէր, այստեղ էլ մարդու իրավունքից գնաց կոլեկտիվի ճնշմանը, անհատի ճնշմանը չէ, վերջին հաշվով ցեղասպանությունը մարդու կյանքը չի, կոլեկտիվի կյանքն է, կոլեկտիվի դեմ է, խմբի դեմ է, եւ այս խմբային եւ դրա գիտակցման պորտկումը արգելված հիշողությունից հետո. Այսինքն մենք ունենք նախադեպ, ունենք օրինակ, երբ այսպես որևէ իրադարձություն, այսպես ցեղասպանություն, այսպես անվանենք այս դեպքում, կարող է դառնալ ազգի համախմբման կամ պայքարի կամ չգիտեմ միավորման խորհրդանի սիմվոլ, ինչը կարող է այսօր նման սիմվոլ դառնալ, այն գիտակցելու, որ պետք է պահպանել Հայաստանը, պետք է պահպանել մեր պետականությունը, այսինքն յուրաքանչյուրիս մասնակցությունը որպես քաղաքացի, յուրաքանչյուրիս ներդրումը ինչպես պատկերացնել, ինչպես նյութականացնել. Եթե օրինակ իմ գիտելիքի, որը շատ կարող է ցածր լինել այս հարցերում, միջոցով ես սրան պատասխանեմ, ես էլի նույն բանը պիտի ասեմ, իմ խորը համոզմամբ սա իշխանության խնդիր է, եւ մինչեւ իշխանությունը ինքը չգնահատի ու չհասկանա, որ այս 2.5 մնացած միլիոն մարդն է հենց մեր երկրի ապագան այս պահին, եւ նույնիսկ ներկան այս պահին կարող է մի 50 տարի լավ ապագայից հետո այդ ապագայի ռեսուրսները շատ լինեն, բայց այս պահին ամենակարևորը Լիլիթ Հավաքյանն է, թույլ տվեք ասել, նաև ես շատ տարեց եմ, ոչ ինքան լավ ռեսուրս եմ, բայց Հրանուշ Խառատյանն է եւ ամեն մեկը տաքսու վարորդն է, մեզնից յուրաքանչյուրն է մեր երկրի ամեն մարդը, հացթուխն է, խանութպանն է, եւ բոլորս միասին պիտի դա անենք, եթե իշխանությունը ինքը դա չարեց, չզգաց, չգիտակցեց, իմ կարծիքով հանրային այդպիսի արժեք չի ձևավորվելու։ Տիկին Խառատյան, անչափ շնորհակալ եմ հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար զրույցի համար։ Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույց շարքի հյուր ազգագրագետ Հրանուշ Խառատյան էր, եւ մեր զրույցի թեման էր մարդ բարձր է հնչում, թե դատարկ զրնգոց է, կարծես թե Տիկին Խառատյանի ամփոփումից եզրակացությունից դատելով առայժմ որ դատարկ զրնգոց է, լավ մնացեք։